Հիմա ասանք դուպլիկացիա մաս 9-ին, տեսնենք թե այստեղ ինչից ենք խոսելու։ Խոսելու ենք հաճախորդների խմբի մասին, այսինքն այն մարդկանց մասին, ովքեր եկել են օգտվելու համար։ Ընկերությունում ամենակարևոր դերը կատարում է ապրանքը։ Դիստրիբյուտորները պետք է գնահատեն ապրանքը։ Գնահատելու համար էլ ինչ պետք է անենք, պետք է օգտվենք ապրանքից։ Տեսնենք, թե ինքը ինչ տեսակի է մեզ դուր գալիս, որպեսզի կարողանանք գնահատել մարդկանց ներկայացնել մեր թիմի անդամներին։ Հիմա մենք պետք է ստեղծենք խումբ, որը կօգտվի ապրանքից ամեն ամիս։ Պետք է մեր խումբը հասկանա, մեր թիմի անդամները հասկանան, որ սենց թե նենց իրենք այդ գումարը տալիս են խանութին, սովորական խանութին, հարստացնում են խանութի տիրոջը, ու ոչ մի ակցիա իրենց համար չի գործում, ոչ մի զեղջեր չեն գործում, հազարից մեկ, և ոչ մի խանութ էլ իրենց չի վճարելու զուտ օգտվելու համար։ Դրա համար պետք է բացատրենք մարդկանց, մեր թիմի անդամներին, ասենք, դուք ցես թե նենց այդ գումարը տալիս եք ավանդական խանութին, սովորական խանութին։ Դուք կարող եք օգտվել ձեր սեփական խանութից ավելի էժան գնով և ավելի շահավետ։ Ու բնականաբար ընտրում եք ավելի որակյալ ապրանք։ Հիմա այդ պատճառով պետք չէ հրաժարվել այն մարդկանցից, ովքեր պարզապես ուզում են օգտվել։ Այսինքն մարդիկ կան, կարող իրանք ապրանքն են զուտ հավանում, բայց չեն ուզում ինչ-որ ջանք ու եռանդներ դնել, գումարել վաստակեն ձեռքի հետ, այսինքն չեն ուզում մարդիկ ներգրավել, եկել են զուտ օգտվելու համար։ Պետք չէ իրանց ասել, չէ, գիտեք, ես մենակ այն մարդկանց հետ եմ համագործակցում կամ այն մարդկանց հետ եմ աշխատում, ովքեր եկել են ստեղ մարքեթինգ իրականացնելու համար։ Այդ մարդիկ ձեզ օգուտ են բերելու, իրանք իրանց օգուտը կստանան, ձեզ էլ կբերեն։ Մի քանի պատճառ այդպիսի մարդիկ ունենալու համար։ Այդ մարդիկ ապացուցում են, որ մեր ընկերությունը օրինական է։ Իրանք այսինքն օգտվեցին, ապրանքը վերցրեցին, կողքից այլ մարդիկ, որ տեսնում են, որ ստեղ միայն, չգիտեմ, ինչ-որ այդ ապրանք վերցնելը ներդրում չի, որ բիզնես անեն, այդ մարդիկ, ովքեր այդպիսի կարծրատիպեր էին ստեղծում բոլորի մոտ և իրենց մոտ է, հասկանում են, որ օրինական է ամեն ինչ և ապրանք գնելը ներդրում չի։ Ու դուրս է գալիս, որ ընկերությունը վստահելի է և օրինական։ Այդ մարդկանց մի մասը շուտով կարող են համագործակցել մեզ հետ որպես գործընկեր։ Եթե մարդը գա, ուղղակի օգտվի և տեսնի, թե ինչ հաջողությունների էլ կարելի է հասնել այլ մարդկանց ներգրավելով, թիմեր ստեղծելով, ինքը որոշ ժամանակից կասի, գիտեք ինչ կա, ես տեսա, թե դուք ինչ հաջողությունների եք հասնում, ուսուցման փուլերից էլ մի քանի դաս նայել եմ, ինձ հետաքրքրում է, ես էլ եմ ուզում ձեզ հետ համագործակցել։ Եվ այդ մարդը, ասենց ասեմ, ավելի ձգտումով ու եռանդով կաշխատի, որովհետև ինքը համ ապրանքից հաճույքով օգտվում է, համ էլ ինքն է հետաքրքրվել, որ աշխատի։ Դուք կարող եք ստանալ հավելյալ գումարներ այդ մարդկանցից։ Այս մարդկանց դուք, ասենց ասեմ, կարող եք գրանցել միանգամից ձեր տակ, ոչ թե բիզնեսի ճյուղում, այսինքն մենք ուղիղ որոշում ենք, դա մեր բիզնեսի ճյուղն է համարենք, իսկ այն մարդիկ, ովքեր զուտ եկել են օգտվելու համար, կարող եք ձեր կողքը շարել, գրանցել միանգամից ձեր տակ և իրենցից ստանալ հավելյալ գումարներ։ Հիմա, ինչպես ավելացնել ապրանքի շրջանառությունը, դրա համար կա մի քանի խորհուրդներ։ Առաջինը, հարց տվեք։ Երբ մենք ուզում ենք ինչ-որ մեկին ավելացնել մեր թիմ, դարձնել մեր թիմի անդամ, մենք հարցնում ենք. չեք ուզում ստեղծել ձեր սեփական բիզնեսը։ Եթե մենք ստանում ենք մերժում, անցնում ենք հաջորդ հարցի մասին, մենք արդեն այլ հարց ենք տալիս այդ մարդուն։ Ասում ենք, ես համագործակցում եմ այսինչ ընկերության հետ, Faberlic ընկերության հետ, եթե դուք հետևում եք ձեր տեսքին, ոճին, հիգենային և մի գուցե, ասենք, հետաքրքրի ձեզ իմ առաջարկը, մենք կարող ենք համագործակցել, որպես արդեն դուք հաճախորդ, ես էլ ձեզ դիստրիբյուտոր։ Այս հարցով մենք տեղափոխում ենք բիզնեսի առաջարկը պրոդուկցիայի վրա։ Երբ կանդիդատը ստանա իր պատվերը և զանգի ձեզ, կապ չունի, կանդիդատը կարող է և թիմի անդամ լինի որպես նորեկ, որ օգտվել է ֆիրմայից, և ուղակի հաճախորդ, ով եկել է ապրանք վերցնելու, ապրանք գնելու համար, այլ ոչ թե թիմ ստեղծելու համար։ Առաջին հերթին մարդուն շնորհավորում եք ապրանքի ստացման համար, ասում եք շնորհավորում եմ քո առաջին պատվերի համար, ու հետո արդեն բացատրում ենք նրան, թե ինչպես օգտվի ապրանքից, եթե արդեն օգտվել է, հարցնում ենք դուր է եկել, թե ոչ, և ցույց ենք տալիս ապրանքի որակը։
Մեզ պետք է, որ նա օգտագործի ապրանքը, մինչև ինքը չօգտագործի, ինքը չի հասկանա, թե ինչ որակյալ ապրանքա ձեռք բերել։ Ցույց տվեք տարբերությունը գնի եւ որակի միջեւ։ Այսինքն ո՞նց է։ Ավանդական խանութում սենց է, չէ՞, գնի ու որակի տարբերության մեջ բավականին մեծ տարբերություն կա։ Մենք ավելի շատ ենք վճարում, քան իրականում այդ ապրանքի որակն է։ Ապրանքը եկավ հասավ խանութ, համարենք 1000 դրամով, բնականաբար իր վրա գինը ավելացվում եւ ասենք 1000 դրամ ունեցող ապրանքը կարա կարող ենք մենք վճարել այդ ապրանքի համար 2000 դրամ։ Այսինքն որակը քիչ, բայց գինը բարձր։ Եվ ցույց տվեք տարբերությունը արդեն, ասեք մեր ֆիրմայում այլ կերպ է, օնլայն շոփերում այլ կերպ է։ Կա ապրանքը, որը արտադրվեց 1000 դրամով, մենք դրա համար վճարում ենք հենց 1000 դրամ, այսինքն վճարում ենք այնքան, ինչքան որ այդ ապրանքի որակն է, ավել գումարներ մենք այդտեղ չենք ծախսում։ Միտեղ էլ ասեմ, որ այժան ենք վերցնում։ Նա պետք է հասկանա, որ մենք որակյալ ապրանք ենք ներկայացնում։ Այսինքն օգտագործելուց հետո այդ մարդը բնականաբար կհասկանա։ Մինչ դա էլ մենք արդեն պետք է ցույց տանք product presentation-ների կերպով։ Պատմում ենք ապրանքի մասին, կապ ենք պահում գնորդի հետ, հաճախորդի հետ, ճշտում ենք, թե երբ է վերջանում նրա ապրանքը։ Ինչա կարևոր էս վերջին կետը, ճշտեք, թե երբ է վերջանում նրա ապրանքը։ Համարենք մարդը վերցրելա շամպուն ու իրա շամպունը վերջացավ։ Ինքը ցենց պատակը նկատում է, որ պետք է հիմա լողանար մազերը լվանար, այն էլ շամպուն չկա։ Ասում է՝ «Վայ, ինչ անեմ, մազերս յուղոտա, ինձ էլ շամպուն է պետք, երկու օր էլ չեմ կարա սպասեմ, հիմա պետքա լողանամ տեղան գնալու համարենք»։ Ինքը բնականաբար ինչ կանի, կգնա խանութից կվերցնի այդ շամպունը ու կարող է հետագայում էլ ինքը ցենց ուղակի գնա, գնա online խանութի, ցենց սկսի չօգտվել։ Ասի լավ էնա, ասես մի անգամից ես խանութից կգնեմ, այլ երկրորդ չեմ սպասի անիմաստ։ Դրա համար ինչ ենք անում են։ Ճշտում ենք, թե երբ է վերջանում նրա ապրանքը։ Իմանալով, թե երբ է վերջանում ապրանքը, նա կարող է նախորոք պատվիրել այն եւ չի կորցնի օր առանց օգտագործելու այդ ապրանքը։ Էլի նույն շամպունի օրինակի վրա բացատրեմ, ինքը տենում է շամպունը վերջանում է, հարցում եք, ապրանքները լրիվ է, մտածում ես կարող ես մի քանի օրվա մեջ վերջանա։ Համարենք, եթե ասում եմ, հա, մտածում եմ, ոնց որ թե հեսա էս, ասենք, կրեմըս, լոսյոնըս, չգիտեմ, վերջանում է։ Ասում եք նորից պատվիրի, եթե քեզ այդ ապրանքը պետքա։ Նորից պատվիրի, այլ անիմաստ դու երկու օր առանց այդ ապրանքի օրը չես անցկացնի ու իրեն կօգտագործես։ Այդ, ասենք, ասեմ, այս խոսելաձևի ոճով, որ ճշտում ենք արդեն ապրանքը երբա վերջանում, կարելի է մարդուն չկորցնել, ինքը չի շարունակի օգտվել ավանդական խանութից, այլ կշարունակի օգտվել իր online shop-ից, իր սեփական խանութից։ Անպայման product սեմինարների, պրեզենտացիաների ժամանակ ցույց տվեք ապրանքն օգտագործելու ձևը եւ ցույց տվեք, թե ինչ օգուտ է այն տալիս եւ ինչով է առավել։ Կան ապրանքներ, որոնք դուք կարող եք ինքներդ ձեր վրա փորձարկել։ Ցույց տվեք առավել հիշվող եղանակով։ Համարենք դուք product պրեզենտացիա եք անում եւ դիմահարդարման միջոցներ եք վերցրել։ Դու կարող եք այդ դիմահարդարման միջոցները ինքներդ ձեր վրա փորձարկել։ Իսկ այդքան բարդ բան չի, մարդու միանգամից կարող եք ներկայացնել այդ ամենը։ Համարենք տոնային կրեմ եք նոր վերցրել, ասում եք ես հենց հիմա ձեր դիմաց կփորձարկեմ ին վրա, ընթացքում էլ կներկայացնեք, թե ինչ զգացողություններ ունեք։ Համարենք քսելուց, ասում եք փափկություն եմ զգում, թեթևա կամ առավոտյան մեյքափի համարա լավ, թե երեկոյան ավելի ծանր։ Եվ արդեն ընթացքում դուք ներկայացնում եք, թե ինչպիսին է այդ ապրանքը եւ ինչ զգացողություններ եք ունենում դա օգտագործելուց, եւ անպայման նշում եք, թե ինչի համար է դա, ինչպես օգտագործել ինստրուկցիան եւ ինչ որ խնդիրը կլուծվի այդ ապրանքը օգտագործելուց հետո։ Օրինակ, դեմքի կրեմները, շիճուկները հեշտությամբ կարող եք ցույց տալ ձեր մաշկի վրա։ Ձեռքի կրեմները ձեռքերի վրա ցույց տալ եւ որոշ ժամանակ արսել էս արդյունքը, տեսեք ինքները գնահատեք։ Մարդիկ տեսնելով այդ ամենը ավելի կոգևորվեն եւ գնումներ կկատարեն։ Մարդկանց մոտ վիզուալն է ավելի զարգացած, ասենց ասեմ, ու ոնց որ ասում են, ավելի լավ է մեկ անգամ տեսնես, քան թե 100 անգամ լսես։ Ու այդ մարդը տեսնելով արդեն, տեսնում է դուք օգտագործում եք, ես ինչ օգուտը տվեց, ասենք թեփոտ մաշկի համար էր, որոշ ժամանակ օգտագործելուց անց դուք բացատրում եք, պատմեք նրան
առաջ եւ հետո եք անում նկարներով ու արդեն մարդը տեսնելով գնահատում ապրանքի որակը եւ ինքը նույնպես կարող է ցանկանալ այդ ապրանքից ունենալ եւ արդեն ոգեվորված գնումները կկատարի, որակել ապրանքն էլ կստանա։ Մաս 9-ից էլ ընդամենը այսքանն էր, այսպիսի կարճ պրեզենտացիա էր։ Եթե ինչ-որ հարցեր ունեք աղջիկներ ջան, տվեք, մենք դա քննարկենք։ Յուղոտ մազերի պահնեց։ Մազերի յուղոտը տեր պետք է գնում։ Ոչ մեկի մոտ հարց չկա, ամեն ինչ պարզ է։ Շատ հավես թեմաներ է բիզնեսի համար, առաջինը որ հնարավորություն